Հայրենիքի պաշտպանության գործումներ դրած ավանդի մարտական գործողությունների ընթացքում ցուցաբերած խիզախության եւ անմնացորդ նվիրումի համար 33 ծինծառայող հետմահու պարգևատրվել է մեդալներով։ Արիության մեդալով կրտսեր սերժանտ Հայկ Հարությունյանը, շարքայիններ Սպարտակ Զաքարյանը, Տիգրան Կարապետյանը, Սևակ Համբարձումյանը։ Հայրենիքին մատուցած ծառայությունների համար երկրորդ աստիճանի մեդալով մայոր Միքայել Աթոյանը։ Մարտական ծառայության մեդալով են պարգևատրվել ենթասպա Դանիել Թովմասյանը, ավագ Հովանես Կորկոտյանը, սերժանտներ Արթուր Ամիրաղյանը, Վահրամ Կարապետյանը, կրտսեր սերժանտներ Սամվել Մելքումյանը, Արտյոմ Բաբայանը, շարքայիններ Աշոտ Հայրապետյանը, Մխիթար Զաքարյանը, Արմեն Հովակիմյանը, Արա Գրիգորյանը, Մանվել Ալեքսանյանը, Արթուր Վարդանյանը, Անուշավան Մարտիրոսյանը, Վասպուրական Գաբոյանը, Վահան Բուդոյանը, Արամայիս Մուրադյանը, Հայկ Պապյանը, Գևորգ Սաղաթելյանը, Նարեկ Արտուշյանը, Սամվել Պետրոսյանը, Սերյոժա Ասլանյանը, Աշոտ Սաղաթելյանը, Պողոս Ներսիսյանը, Էդգար Սարգսյանը, Արթուր Քոչարյանը, Սարգիս Նասլյանը, Գագիկ Գրիգորյանը և Ստեփան Հակոբյանը։